Շանթ հեռուստաընկերությունը եւ Funnyman Production-ը ներկայացնում են։ Չեպեներով բանով սաղ ասել եմ։ Ասա ախպերս։ Բան չկա տեղ ասելու իրականում ապեր։ Ոնց որ հոպարի տուն գնացած լինենք։ Կոկորտս ռադիկուլի տուներն։ Ես քնում էի Արմեն Սուքյասյանի հետ։ Ինձ դուր չեկավ։ Լացում էր ապեր։ Զգուշ եղի, Միսակ ջան։ Ազատն էր пассив։ Ազատ աթեիստ։ Ապա դե նորմալ է։ Ով է ասել, որ մենք կոնյակով ենք գտնեղ հարցեր լուծե։ Իմը չէ։ Всё, այսի լավ չէր էս պատմությունը։ Անընդհատ սալերին կուտում որովհետեւ։ Չի որ նա ունը ոնց էր։ Վայնի չա գրազեկել։ Secret Child Multi-Arman։ Չի որ ինի գլուխ Լիգս մեխան Լիգաս մեխան Լիգաս Բեխան իմ համար բարդ, հոգնեցուցիչ, բայց միևնույն ժամանակ ֆանտաստիկ ծրագիր էր։ բարի, մասշտաբային ու ուրախ։ նա ցած բոմբ բան էր։ Լիգաս մեխա ասելուց ծնկներս ծալվում են։ Լիգաս մեխա պարատոնի հետ իմ մոտ ասոցացում է ընդամենը մի բան, կոկորտից ցավը, ահա որ աննորմալ ցավում էր կոկորտս։ Ինձ թվում է կոկորտս ռադիկուլի տուներն են ծեր ցավում։ Լիգաս մեխա ասելուց հիշում եմ ջարդված լեժանկա, հիշում եմ մեջքը ցավացող գոր ու լացող միսակ։ Հետո գնալով սրացավ էլի կոկորտից ցավը, այնտեղ մի 10 քանի օր ենք մնացել, 7 օրը պարկած եմ եղել։ Պատմում եմ, ահա որ ձևի հիվանդ է, ահա որ։ Ես ասի всё։ Տեղեքին արդեն կտակ է գրել, որ հանգարց այդպես մի բան լինի, ինձ հայերնի հող եք տանելու պապերիս հետ։ Ճիշտ է ասում։ Դա տես բան չէ։ Ես Լիգաս մեխա ասելու։ Սալ շպագատ։ Ու էլի սալ։ Էլի սալ։ Լիգաս մեխան առաջի փուլ, երկրորդ փուլ ու գալը համեր։ Մենք միջև հումորի լիգա նախագիծը սկսելը գրեթե բոլորս զբաղվել են կավենով։ Թիմը ձևավորվել է հենց նախկին կավենշիկների հիման վրա։ Հայաստանից սկսած, մեր ավանդական հայկական ուսանողական լիգայից սկսած, այնուհետև կներեք արտահայտությանս համար Կուրսկ քաղաքում տեղ ունեցող լիգայում, որից հետո Պերվի լիգայում, այնուհետև Մեջունարոդնի լիգայում եւ այլ։ Սկսել եմ կավեն խաղալ 2008 թվականից համալսարանի ներքին ֆակուլտետային խաղերից ու բայց այտենց մեծամասշտաբ արտասահմանյան կարիերա ասվածը սկսել եմ 2012-ից 2015-ին ծանոթացել եմ Գորի հետ ու միասին գնացել ենք Կուրսկ խաղալ։ Մնացել ենք վաղ։ Մենք խոսում սկսել ենք Կուրսկի Յուգոզապադնայա լիգա կոչվածից ամեն ինչ ու մինչև 2017 թվականը կավեն ենք խաղացել ու այս տարի գնացինք հասանք Օդեսա։ Ես սկսել եմ կավեն խաղալ 2012 թվականից դպրոցական լիգայում։ Ամենասիրած թիմում, Ռեյնջերներում։ Իմ առաջին թիմն է եղել։ Հազար Ռեյնջերներ։ Ես կամին։ Հետո բան։ Հետո խաղացել եմ ուսանողական լիգայում, տղամարդիկ կավենի թիմում։ Այդ թիմը ավելի շատ եմ սիրում։ Այդ տարի մենք դառել ենք չեմպիոն։ Հետո խաղացել եմ Լյուբիմая команда Սարգիսը Կալպակյանը թիմում։ Հետո դրանից հետո արդեն Ռուսաստանում կավեն խաղացել 2016-ին ազատ։ Մենք 15-ին 15-ին գնացինք Կուրսկ, հետո 16-ին ոնց որ Մոսկվա։ Չէ, դու գնացիր Մինսկ ոնց որ թե ես 16-ին գնացի Մինսկ, ինքը գնաց Կրասնոդար, հետո 16-ի վերջ 17-ի սկիզբ գնացինք Տալյացի։ Ու տենց երկար կարող եմ թվել, թե ինչ լիգաներում խաղացել։ Տարբեր թիմերում, բայց հանդիպեցինք։ Հա, տարբեր թիմերում, բայց Արոտում էինք։ այտենց։ Հետո վերջապես իրար հետ խաղացինք
Լիգա Սմեխայում։ Ավանշիկները դարան լիգա Սմեշնիկներ։ Լիգա Սմեշնիկի։ Դե կյանքա հիմա տենց էլ է ստացվում։ 2015 թվականից առաջին անգամ ես մասնակցեցի Սոչի փառատոնին եւ այնտեղ մենք ներկայացնում ենք Սխելեբոմի Սոլու թիմը եւ անցանք Ստավրոպոլի լիգա, ինքը ռեգիոնալ լիգա էր, հասանք մինչեւ եզրափակիչ գրավեցինք 3-րդ տեղը։ Հաջորդ տարի նորից Սոչի, նորից արդեն անցանք Կրասնոդարի լիգա, ինքը կենտրոնական լիգա է, ավելի ուժեղ Կենտրոնական լիգայում Կրասնոդարի մենք ունեցանք ձեռքբերում մինչև եզրափակիչ, այնուհետև նորից Սոչի ու արդեն Մոսկվայի Լամպա կոչվող լիգա, որը շատ էլի ուժեղ լիգա է, այնտեղ մինչև մեր 4-րդ գնացինք, հետո արդեն Լիգա Սմեխա, Ադեսա եւ շուտով կմեկնենք Կիև։ Ես 2017 թվականին հենց արդեն Սվազվով Գարախից եմ խաղացել տղաների հետ ու Լամպան է եղել։ Լիգա Մոսկվայի под Մոսկվայի։ Միջազգային ասպարեզում ես մասնակցել եմ 2015 թվականից եւ Կուրսկ քաղաքում եզրափակչի մասնակից եմ, հա, մեր թիմն էր կոչվում Սբորնա Արմենիա Ռաու թիմը։ Հետո տղաները շարունակել են մասնակցել, ես որոշակիորեն արդեն զբաղվել եմ ադմինիստրատիվ կողմով, 2017 թվականին էլ եղել եմ Սոչիում Կավենյան մեծ փառատոնի։ Ամեն ինչ սկսվեց նրանից, երբ որ մենք դառանք ավելի ինստիտուցիոնալ, հա, Funnyman Production-ը, ու հստակ որոշեցինք, որ ովքեր են լինելու այս թիմում, որոշում են մեր գեղարվեստական ղեկավարները։ Իսկ գեղարվեստական ղեկավարները այնպիսի թիմ ընտրեցին, ովքեր որ ավելի փորձառու էին, խաղացել էին Կավենյան, տարբեր ռուսական լիգաներում ու հումորի լիգայում իրանք ավելի շատ սցենարիստ, դերասան ֆորմատով էին, քան միայն դերասանօրինակ կամ միայն երգիչ։ Բացառությամբ Միսակը։ Այո, Առավելագույնս փորձառու մասնակիցներով կազմավորվեց թիմը։ Մինչ հումորի լիգա նախագիծ սկսելը 2018 թվականի օգոստոսին թիմի որոշումով ես մեկնեցի Կիև, որտեղ հանդիպեցի Լիգա Սմեխա նախագծի գլխավոր տնօրենի հետ, Նաում Բարուլիա-Յոսիչի հետ, որտեղ մեր մեջ եղավ պայմանավորվածություն, որ մենք հունվարին մեր թիմը մասնակցի փառատոնին ու եթե հաջողություն լինի, նաև մասնակցենք իհարկե բացակայուն լիգային։ Մեզ պատասխանեցին, որ դեռ շուտ է տղաներ, որովհետև մենք զբաղված ենք, հիմա աշխատում ենք այլ երկրների վրա, նր Իսրայելն էր, Բելարուսյան էր ու Էստոնիան, եթե չեմ սխալվում, մեզ ասել էին 2019-ի սեպտեմբեր, բայց թույլտվություն տվել էին, որ մենք սկսենք նման հաղորդում ու նրանք ձեռք բերենք փորձ, որ գնանք մասնակցենք։ Բայց ասեմ, որ հիշում եմ, հա, Նաում Յոսիչի խոսքերը, որ ասեց, չեմ կարծում, թե ձեր թիմը կանցնի, այսպես ասած, Վիշի լիգա կամ ինչպես ասում են, բարձրագույն լիգա։ Մաքսիմում դուք կարող եք մասնակցել գալա համերգին։ Ու իրանց թույլատվությամբ մենք ստեղծեցինք ստեղ հումորի լիգան, վերցեցինք Լիգա Սմեխայից լավագույն ֆորմատային մասերը ու հետո արդեն իրանք փառատոնի համար հրավեր ուղարկեցին։ Հումորի լիգայի կիսաեզրափակիչից սկսած արդեն մենք կոնկրետ նախապատրաստվում ենք նաև Լիգա Սմեխա մրցույթին։ Մի փոքր բարդ էր, որովհետև դեռ ամբողջ թիմը պատրաստ չէր եւ գեղարվեստական ղեկավարները Խաչատրյան Վահյան եւ Արսեն Հարությունյան իրենք ամբողջովին սցենար էին պատրաստում, որտեղ դեռ նրանք հստակ չգիտեին ովքեր են մասնակցելու։ Լիգա Սմեխա պետք է գնանք ու այստեղ էլ խաղում ենք լիգա ու ֆավորիտ ենք համարվում, արդեն վերջի սկզբից էր, հենց ամենասկզբից ֆավորիտ ենք, վերջի խաղն ենք ֆավորիտ։ Գոլֆն է ֆավորիտ։ Գոլֆն է կրել։ Մի խոսքով մատերիալ, հումորային մատերիալը ճիշտ ասած հենց մեր Ռուսաստանի խաղացածներից էր մեծ մասը, այսինքն փորձված մատերիալ ռուսական հանդիսատեսի համար։ Իրականում այն թիմը, որ աշխատում է, աշխատել է Օդեսայի Լիգա Սմեխայի համար, ամեն մարդ իմ կարծիքով էլի յուրաքանչյուրը անհատական է աշխատել ու այդ ամեն ինչը եկել է թիմային է դարձել։ Դրա համար ստացվեց շատ լավ ելույթ, շատ լավ այնտեղ մեզ ընդունեցին։ Secret Multi-Armenian։ Բավականին բարդ աշխատանք էր։ Եզրափակիչից հետո արդեն հստակ ձևավորվեց այդ թիմը ու ամբողջովին մենք կենտրոնացանք հենց Օդեսայի մեր մրցելույթների վրա։ Իմացանք, որ ընդգրկված ենք Multi-Armenian թիմում եզրափակիչ խաղին, հայտարարեցին պրոդյուսերն ու տնօրենը Արամն ու Արմենը։ Մենք շատ ուրախ ենք եւ շնորհակալություն, որ վստահեցին այդ շատ դժվար եւ պատասխանատու դերը մեզ։ Հենց իմացա, որ արդեն Multi-Armenian թիմ պետքա ձևավորվի ու նման պետքա գնանք արդեն այնտեղ խաղալու։ Ես որ շատ ողջավորված էի, շատ։
այն ժամանակ, երբ որ մենք պատրաստվում էինք Լիգա Սմեխային մասնակցել, զուգահեռ գնում էր Հումորի լիգայի նկարահանումները այստեղ, բայց ամեն մարդ աշխատում էր իր թևով, իր ֆրոնտով, Ես ու Արամը ավելի շատ բանակցությունների մեջ էինք, պատրաստվում էինք այնպես անել, որ իրանք տեսնեին մեր Հայաստանի աշխատանքը ու ավելի լուրջ վերաբերվեին մեզ, որովհետև բացի մեր Հումոր Լիգա Սմեխային մասնակցությունից կար նաև Լիգա Սմեխան Հայաստան բերելու, օֆիցիալ ստեղ միջազգային լիգա բացելու խնդիր դրած մեր առաջ, այսինքն մենք նպատակ ունենք Հայաստանում բացեինք միջազգային լիգա, որի թույլտվությունը մենք ստացանք ցույց տալով մեր կատարած աշխատանքի մասշտաբները, որակը ու մեր թիմի լրջությունը ամեն թևով ու դրան օգնեց նաև սցենարական թիմի աշխատանքները, որտեղ օգտագործեցին թե Կավենյան դպրոցից բերած հումորներ, թե հենց Հումորի լիգայի ժամանակ գրված հումորներ, թե նոր հումորներ ու հասանք այն արդյունքին, ինչ որ ունենք։ Գնալուց առաջ մենք հստակ գիտակցում ենք, որ շատերիս համար սա մեր վերջին շանսն է, այս սերունդը, որոնք խաղացել են երկար տարիներ կավեն, դա ես եմ, Արսենը, Վահեն, ես էլ շուտվանից չեմ խաղում որպես բեմում, բայց որպես թիմի մասնակից, սա մեր վերջին շանսն էր։ Շատերի համար նրանք ավելի երիտասարդ են, որոնք ավելի ասենց ավելի ունեն հնարավորություն մասնակցելու, մի քիչ ուրիշ են։ Կոնկրետ մեր երեքի համար սա այսպես է, կամ մինչև վերջ, կամ ոչինչ։ Ու ճիշտ ասած լավությունը շատ էր, անկեղծ։ Բայց ներքին մոտիվացիա ունեինք, որ ստացվելու է։ Ու այդ մոտիվացիան հաղթեց ամեն ինչին։ Մենք սովորեինք Սոչիին, երբ մեկնեցինք Օդեսա, մտածում ենք նույն ծովափնյա քաղաքն է, բայց տարբերությունը մոտ 15 աստիճան էր դեպի ցուրտ, սկսենք դրանից։ Համար առաջի կարևոր բանը, որ մենք զգացինք Սոչիի ու Օդեսայի տարբերությունը, դա ընդունելությունն էր, ջերմությունը։ Թիմերի նկատմամբ, հավեսի, հայավարի, հյուրընկալ, իսկ Սոչիում մի տեսակ ոնց որ թքած ունենան թիմերի վրա։ Մասլիկովյան ջխուլ։ Ուրեմն Սոչիի ֆեստիվալը, Կավենի ֆեստիվալում եղել եմ 2012, 15, 16, 17 թվականներին 4 դեպի հենց Կավենշիկներն են այդպես հաշվում, это мой 4-й ֆեստիվալ։ Սոչի հանդիսատեսը, այսինքն Կավենշիկները ու լիգասմերշիկները տարբերում են նրանով, որ լիգասմերշիկները շատ բարի են, որ ուզում են լսեն հումորը ընկալեն, իսկ Սոչիում օրինակ տենց չի, Կավենշիկը առաջին մի րոպեն կարող է լսի ու եթե չխնդրեցիր, չհետաքրքրեցիր իրան, էլ չի լսելու։ Օդեսայում օրինակ մասնակցում է 215 թիմ, իսկ Սոչիում ավելի մեծ քանակությամբ դու ճիշտ է չգիտես, մոտ 600 թիմ կա, շատ դժվար է։ Օդեսայում մարդիկ պատրաստ եկել էին ծիծաղան, մարդիկ պատրաստ գիտեին, եկել են հումոր նայելու, իսկ Սոչիում մի քիչ ավելի բոլորը նստած են դատավորի պես, որ այս շուտկեն ինչ որ վիճակներ, բայց Օդեսայում բոմբ է։ Անմատել չի կարելի Օդեսան ու Սոչին այն առումով, որ Օդեսան գործում է 5 տարի, Լիգա Սմեխան գործում է 5 տարի, իսկ Կավենի Սոչիի փառատոնը արդեն մոտ 30 տարի, ավելի շատ թիմեր եւ ավելի ուժեղ թիմեր կան Սոչիում, բայց ոչ պակաս արդեն շատ մեծ միջազգային տարբեր երկրներից թիմեր ունենք նաեւ Լիգա Սմեխայում։ Այո։ Սոչիում պետք է երկար տարիներ գնաս խաղաս, ցույց տաս քո հումորը, որպեսզի համ տուսովկա կոչվածի կողմից սիրվես, համ էլ նկատեն քեզ բարձրագույն լիգայի ռեդակտորները կամ հենց Մասլիկովը, իսկ այդտեղ տենց չէր ու ում հետ խոսում ենք հավաստիացնում էին, որ տենց չի, այսինքն դու կարաս գնաս Օդեսայում խաղաս, խնդացնես ավելի շատ, քան ասենք անցած տարվա Լիգա Սմեխայի բարձրագույն լիգայի խաղացողը ու դու անցնես իր տեղը։ Դա պայմանավորված է նրանով, որ տենց քաղաքականություն է իրանց մոտ, ով խնդացնում է Օդեսայում, այդ մարդիկ շանս են ստանում մասնակցել գալա կոնցերտին ու դերից էլ արդեն շանս են ստանում մտնել Կիևի բարձրագույն լիգա։ Այո։ Երբ հասանք Օդեսա, իրականում ոչ մի արտասովոր բան չկար, որովհետև սովորական քաղաք, սովորական հյուրանոց, մարդիկ շատ ջեր մեզ ընդունեցին, տեղավորվեցինք ու հենց առաջին օրվանից սկսած մենք ֆուլ եղել ենք աշխատանքային process-ի մեջ։ Մենք 5-րդ թիմն ենք, որ մտել էր հյուրանոց, որպես գրանցող, ամայի էր, Պերեկատի Պոլյաներ էին։
ձեր թում, այդ տենց վիճակ էր։ Առաջին բանը, որ արեցինք, տեղավորվեցինք, գնացինք նկարվելու, որովհետև բեյջերի համար պետք է նկարվեցինք, հետո եկանք, սկսեցինք Մեծ բան ասեմ։ մարփել։ Շատ խնդալու նկարներ էր եղել։ Ծորտին ծովը շերու կորմիր։ Դե դու հրաշով ես։ Իմ կյանքի ամենալավ պասպորտից նկարից է, որ հավասար Շատ կորմիր շերու բունցու ծովը սառած նկարվելին։ Այրոպորտից դուրս եկանք, արդեն պետք է նստեինք տաքսին գնայինք մեր հյուրանոցը արդեն, որ տաքսի մեջ նստած, պատանի մոտ եմ ես էլ նստած, քաղաքն եմ էլի ուզում տեսնեմ ինչա սիրուն է բանը, սիրում եմ էլի դուրս գալ ման գալ, ասենց ազատ ժամանակ դուրս գայ ման գայ լուրջ ասում, միջև գնացել հասել ենք, ասենց նայում եմ ինչ-որ հին տներ ա բանը, ասենց ես կողմում չէի պատկերացնի էլի, որ հələ մենք այդ մեջտեղները չենք էլի կոնկրետ Օդեսայի կենտրոնում չենք այլ ծայրամասերն են։ Իրականում մենք Միսակին խաբեցինք, որ Ադեսայան ուղարկել էինք Դնեպր, դրա համար Ադեսան շատ սիրուն քաղաք է, ինքը ունի շատ գեղեցիկ ծով։ Խորությունը հենց սկզբի ունեցանք reception-ից, թե ինչպես մեզ սկսեցին գրանցել, բացատրել հոգատարությամբ, այնտեղ լիքը բաներ պետք է ունենայինք մեր մոտ, իրանք էին այդ մեր փոխարեն լրացնում անում, այդ առաջ տպավորությունն էր։ Երկրորդ տպավորությունը, որ վերելակները չէր աշխատում, իսկ մենք 6-րդ հարգում էինք։ Մեզ ամեն օր խոստանում էին, որ մոտակա 2 օրվա ընթացքում վերելակները լինելու է, ու տենց են մինչև վերջ չեղան վերելակները։ Տեղավորվեցինք, հետո սկսեցինք փորձեր անել։ Հետո սկսեց փորձերը, Աշոտը հետ ծանոթացանք, Աշոտը մեր թիմի անդամն է արդեն, բայց Օդեսայից է ինքը մեր երաժշտական օպերատորն է, զբաղվում է երաժշտությամբ, ինչ կապ ունի զվուկների, լիցենզիաների հետ կապված, ինքը գնում լուծում այդ հարցերը, այդ մարդն է։ Ու այդ իրոք շատ ընդեղ դժվար գործ է։ Հա, որովհետև եթերում կարող է խնդրեմ տա, եթե լիցենզիան հեղինակային իրավունքները չի կարելի խախտել, բարդ գործ է։ Դե որ նշեցի, որ ես 7 օր պարկած էի, վերջի օրն եմ ընդամենը տեսել ծովը, եւ պաստորեն շատ մոտ էր մեզ, 5 րոպեվա ճանապարհ էր դեպի ծով։ Գնացինք, նկարվեցինք, որ ցույց տանք, որ մենք էլ ենք ծովի ափին եղել։ Ես ու Արմենը մենք աշխատում էինք ադմինիստրատիվ կողմով, այսինքն ղեկավարության հետ ինչ-որ սելեկցիոն աշխատանքներ, իսկ թիմն էլ գեղարվեստական մասով, հա, աշխատանք Չիվուրինի հետ, գլխավոր խմբագրի հետ։ Մենք հասկանում էինք, որ եթե մենք անցնում ենք առաջ, բոլոր աշխատանքային process-ները ապագայի հետ կապված պետք է սկսել հենց այս պայից։ Հենց առաջին օրվանից մենք այդ process-ների մեջ էինք։ Վահեն, Արսենը եւ թիմը աշխատում էին ուրեմն Անդրեյ Պետրովիչ Չիվուրինի հետ, գլխավոր խմբագիրն է նա, հա, Լիգիս Միխայ եւ Չինգիսև, մյուս երիտասարդ ավելի խմբագիր, շատ պրոֆեսիոնալ տղա էր։ Նրանք կարճ ասած աշխատում են սցենարային կողմով, մենք ադմինիստրատիվ կողմով ու առաջին 3 օրը ամբողջ աշխատանքը եղել է սելեկցիոն։ 4-րդ օրը արդեն առաջին փուլն էր։ Վստահ էինք այդ մատերիալի վրա ու ցույց տվեցինք Չինգիզին։ Չինգիզը նայեց, ասեց շատ լավ է, բայց շատ է ու ստիպա։ Եթե ասա Չինգիզը ասեց շատ է, ինքը իր տեսանկյունից հանեց այն մատերիալը, որը որ դուք կգա հենց լիգաս մեջնիկներին, որովհետև առաջին 2 փուլը նայում են լիգաս մեջնիկները ու մոտ 4.5 րոպեանոց մատերիալ պետք է լիներ, 6 րոպեանոց մատերիալ թողեց, որը որ 2 փուլ ցույց տվեցին, չէ, 3 փուլ, 3 փուլն է նույն մատերիալը ցույց են տվել։ Մի պահ կար տենց այնքան էինք փորձել, այնքան էինք խաղալ, ոնց որ խաղացել, առաջի փուլի, երկրորդ փուլ, արդեն այն որ հոգնել էինք մեր խաղից, սցենարից։ Ես ոնց որ միշտ շուն էի խաղում, չոչերս թույլցել եմ։ Օ, ես շպագատ եմ նստում։ Всё, ես էլ շուն չեմ խաղալ։ Չէ, ես շպագատ։ Հայդեցինք դրան։ Ես կնստեմ։ Կնստես։ Այս տարին ռեկորդային էր մասնակիցների քանակով, շատ էին ու երկրներն էին շատ ու նաև ռեկորդային էր փորձառու թիմերի մասնակցությունը։ Բնականաբար մենք լարված էինք, մենք մտածում էինք, որ առաջին անգամ թիմը գալով կարող է նույնիսկ առաջի փուլը չանցնի, չնայած հենց սկզբից էին այնտեղի գեղարվեստական ղեկավարները, ղեկավարությունը մեր հետ սկսել աշխատել, որը մեզ հուսադրում էր, որ մենք անկախ ամեն ինչից լավ թիմ ենք։ Այնտեղ կա Telegram-ի 2 մեծ ալիք, որտեղ որ գրում են շատ հայտնի մարդիկ, մեկը հենց Լիգաս Մեխայի օֆիցիալն է, որտեղ գրում են գեղարվեստական ղեկավարները տարբեր իրենց կարծիքները թիմի ելույթի մասին, մյուսը Կարագոձին Telegram-ի ալիքն է ու 2 ալիքով մեր առաջի փուլի ելույթի մասին գրում էին մենակ լավ բաներ, որ հասուն հումոր է,
Պինդ տղեկ են, դինամիկան լավն է, տեսքերը լավն է, այսինքն մենակ դրական բաներ էր գրում, ու մենք մյուս թիմերի մասին գրածներին էլ էինք հետևում, ու հասկացանք, որ մենք անցնելու ենք առաջի փուլը, հենց այդ օձիվներից։ Հետաքրքիր մի բան, որ առաջին եւ երկրորդ փուլին ես ներկա չեմ եղել, որովհետեւ աշխատանքային process-ներով մեկնեցի Մինսկ 4 օրով։ Եվ հենց համընկավ այն օրերի հետ, երբ որ մեր թիմը պետք է առաջին եւ երկրորդ փուլերը մասնակցեր, հայտարարակ էմոցիաներ էր ինձ մոտ, որ ես թիմի հետ չեմ, եւ ամեն ինչին հետևում էի Telegram-ով, ասես ուշով։ Առաջին ելույթը, երբ որ ես կարդացի, թե ինչ օձիվներ են, հա, գրել այդ մասնագետները, ովքեր որ Telegram-ում աշխատում են թիմի մասին, ոքի ֆանտաստիկ էր։ Մեր գնալու հաջորդ օրը եղավ բացումը, որը որ շատ լավ անցավ։ Այդպես բացում ես Սոչիում էլ չեմ ունեցել։ Դեպ կա դե Սոչիում կավերն է, այդտեղ Օդեսայում լիգա սմեխանա ու մրցակցություն կա, հենց հաղթող թիմը, որը Ստայանովկա է կոչվում, բեմ հանեց Մասլիկովի նման պերսոնաժ ու սկսեց Մասլիկովի ու Կավենի մասին հումոր անել, որը շատ հարազատ էր մեզ։ Մենք էլ ենք խնդում շատ դիաթոկ։ Ազատ ենք եղել շատ, ոնց որ ոչ թե ոնց որ հոպարի տուն գնացած լինենք, այդ տենց ամեն ինչ շատ քաղցր էր, հավես էր, լավ էր։ Մենք 143-րդն էինք, իսկ մեզնից առաջ 142-րդը մեր հարևան երկրից էին, Ադրբեջանից էին։ Տղաները դուրս եկան բեմ, խնդրեցին, շատ լավ անցան իրենց նախկին թիմներ իհարկե, մեծ մասամբ հենց Վիշի լիգա մասնակցած, Արցախի լիգա մասնակցած Կավենի թիմներ ու որ իրենք լավ անցան, ասացին, որ մենք հիմա դուրս գանք ու Պահը Ստրեսի մեջ ենք, ամբողջ թիմով ստրեսի մեջ ենք։ ուրախ ես պետք է մենք էլ դերում ինձակը